Հիմա ո՞րն է Հայաստանի ապագայի նկատմամբ տեսլականը։ Մինչև ուր զիջել։ Եթե չենք զիջում, Ես կներեք, էլի, Ադրբեջանը շարունակում է շատ կարևոր է, բայց ես մի պահի պետքա շատ լրջորեն Զիջման մասը։ Ի՞նչն ենք զիջել, մի հատ ասեք էլի։ Տեսեք, եթե Ադրբեջանը նոր նախապայմաններ է առաջադրում, Ընդհանրապես, նկատի ունեմ այդ նախապայմանների մի մասը սկսենք կատարել, դա զիջում է լինում, չէ՞, էս արեք։ Հետո Ադրբեջանը նոր նախապայմաններ է Մի րոպե, կներեք, էլի։ Հիմա այս իմ նկարագրածի մեջից մենք ինչ ենք զիջել, կամ էդ էլ է շատ կարևոր խոսակցություն, այդ զիջումների թեմային պետք է շատ լրջորեն վերադառնանք, շատ լրջորեն վերադառնանք։ Եվ ընդ որում սկսած 2020 թվականից եւ նրա նախորդող շրջանից, որովհետեւ զիջել ենք ինչը, զիջել ենք ինչը, որովհետեւ սկսած Լեռնային Ղարաբաղից, սկսած Լեռնային Ղարաբաղից մենք այս հարցին էլ պետք է ի վերջո անդրադառնանք եւ գնահատական տանք, երբ որ ողջ միջազգային հանրությունը, ողջ միջազգային հանրությունը փաստաթղթավորված ձևով Լեռնային Ղարաբաղը ճանաչել է եւ ճանաչած է եղել ողջ ընթացքում որպես Ադրբեջանի մաս։ Մենք այս իրադրությանը պետք է գնահատական տանք։ Այս շատ կարևոր ֆունդամենտալ խոսակցություն է եւ այս ֆունդամենտալ խոսակցության մասին է իրականում նաեւ իրական Հայաստանի գաղափարախոսությունը։ Որովհետեւ նույն Կիրանց ոսկեպար հատվածում ինչ ենք զիջել, մենք որևէ բան զիջել ենք։ Ինչ ենք, եթե զիջել ենք, ինչ ենք զիջել։ Այս շատ կարևոր հարց է, ես չեմ հավակնում, որ այսօր մենք այս հարցին անդրադառնանք, բայց ես պատրաստ եմ մի օր հատուկ այս թեմայով նստենք ի վերջո բաց խոսենք։ Նստենք ի վերջո բաց խոսենք, ընդ որում հանրային հանրության հետ էլ եմ պատրաստ ես այս քննարկումը ունենալ։ Որովհետև պետք է հասկանանք, լավ, այդ քաղաքական զիջել, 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 ինչ ենք զիջել։ Ես կարծում եմ, ես Գյումրիում վերջին անգամ իմ, այսինքն առաջին անգամ համարեցի, որ բավարար չափով իրավիճակը վերլուծել եմ եւ պատասխաններ ստացել եմ, եւ այդ առումով ինքս ինձ իրավունք վերապահեցի բարձրաձայնել մի նախադասություն, որ այո, մենք շատ կորուստների միջով ենք անցել, բայց մենք պետք է արձանագրենք նաեւ, թե ինչ ենք ձեռք բերել։ Մենք ձեռք ենք կամ ինչ ձեռք բերելու ճանապարհին ենք մենք։ Մենք, ես միանշանակ ասում եմ, ես 7 տարի վարչապետ եմ, չէ, արդեն Հայաստանի Հանրապետության։ Ես եւ այսօր ասում եմ, որ իմ կարծիքով եւ վստահ եմ դրանում, որ Հայաստանի Հանրապետությունը այսօր շատ ավելի անկախ եւ ինքնիշխան պետություն է։ Այն բոլոր, այն ինչ որ մենք անվանում ենք, որ չզիջման շրջան, այդ թվում իմ վարչապետության շրջանում, մենք այդ բոլոր ժամանակաշրջանում զիջած ենք եղել մեր ունեցած ամենակարևորը, մեր ինքնիշխանությունը, մեր անկախությունը եւ մեր պետականությունը։ Պետք է հասկանանք, ի վերջո, պետք է մենք մեզ հետ մի անգամ խոսենք այս ամեն ինչի մասին։ Հետևաբար ասեք, ինչն ենք զիջել։ Ես պատրաստ եմ տող-տող գնալ։ Իսկ այն, որ ես ասում եմ կորուստ, այո, մենք կորուստներ ունեցել ենք, եւ առաջին հերթին նկատի ունեմ մեր նահատակներին, որոնք անվերադարձ զրկվել են իրենց կյանքից, բայց մենք պետք է հասկանանք նաեւ, էս էլ է շատ կարեւոր։ Ես ինքս ինձ հարց եմ տվել։ Ինքս ինձ հարց եմ տվել։ Լավ, ինչի համար զոհվեցին այդ տղաները։ Եվ ինքս ինձ համար գտել եմ այդ հարցի, ոչ թե գտել եմ, ոչ թե ստեղծել եմ, հորինել եմ, այլ եկել եմ այդ հարցի պատասխանին։ Անկախության համար, ինքնիշխանության համար, պետություն ունենալու համար, պետություն ունենալու շանս ունենալու համար, խաղաղության։